Ողջույններս, սկսում ենք մեր վլոգը, ընկերներ ջան։ Ես գնում եմ մոլ, մի քանի գնումներ որ արել էի, Ալեքսի կուրտկան եմ ուզում փոխեմ, տեսնեմ, եթե մի չափս մեծը լինի, մի չափս մեծը վերցնեմ, որովհետև ինձ թվում է ամեն դեպքում շատ փոքրոտ էր։ Ասեցին, որ 14 օրվա մեջ կարելի է էլի փոխել, տեսնեմ, եթե հնարավոր է փոխենք, ավելի լավ կլինի, ինձ թվում է ավելի ազատ կլինի։ Ջան, կուրտկան չկար, դա ամենամեծն էր ու այս ամբողջ տարածքում չկա ուրիշ կուրտկա, որ վերցնեմ։ Այն ինչ որ գտել եմ, դրանով պետք է երջանիկ լինենք։ Հիմա գնամ նորից մի երկու գնում անեմ ուտելիք ու գնամ տուն։ Համար մի անգամ սրանից էինք վերցրել, բնական միջոցներ են, ամբողջությամբ թուլսի, հանի, չգիտեմ ինչեր, ու իսկապես օգնում է, այս շատ լավն է։ Վերջացել է, վերցնեմ մի հատ, որպեսզի տանը լինի, ընկերներ։ Ինձ էլ ինչ ա պետք էստեղից տեսնեմ, չմոռանամ Ալեքսի համար պատամի մածուկ վերցնեմ։ Colgate-ի Iron-ն էր ուզում, բայց Iron-ը չկա ու այս Mama Earth-ը բավական լավ հաջող ֆիրմա է սրանց։ Ես որ փոքր էր վերցնում էի էլի։ Երևի սրանց կվերցնեմ։ Դուրս եկա, թե չէ տաքսին կանչեցի Uber-ը ու մոտիկ այս ինքն է երևի, 2 րոպե տևեց, նույնիսկ ավելի քիչ։ Ժամը մի քիչ լավ ժամ չեմ ընտրել, որովհետև այս ժամը 1:30 է, այն ժամն է, որ առաջին հերթի ոնց որ դպրոցները բան վերջանում են ու խցանումներ կարող լինեն, բայց այս պահին լավ արագ գնում է։ Այս մարդը ասում է, տեսնես, էս ինչ ա խոսում այս աղջիկը։ Գնանք շուտ տուն հասնենք։ Եմ այս դիմորդը գամ, ինձ թվում էր այս հսկայական շենքը, նայեք, վերևի հարկերում միշտ դատարկություն ա մի տեսակ, բայց այս ներքևը մեծ հսկայական խանութ ա։ Գալու եմ, տեսնենք ինչ ունեն, չունեն։ Վերևը ոնց որ կիսակապույտ բան լինի, մտածում եմ երևի այդ շենքը ոնց որ ուղղակի անունն ա մնացել, ու այն կողմում էլ Decathlon ա։ Այս մարդը ինձ թվում է երևի բենզալցակայանն է էլի, ժողովուրդ։ Հա, իմ վախտը իմ հետ ա ոնց որ։ Թե չէ։ Այն մյուս վարորդն էլ ինձ բենզալցակայան տարավ, ստեղ չգիտեմ, տոնում ա, թե չէ, հա, ասում եմ, իմ վախտը իմ հետ ա, ոնց որ բոլոր վարորդների հետ ես պետք ա գամ մի հատ բան, բենզին լցնեմ, հետո գնամ։ Հեսա կասի չի մի հատ ստեղ է։ Բան, բենզին չի էլի, գազ ա, գազ է լցնում։ Պետք ա իջնենք ավտոյից։ Չհարցրեց։ Չկար երևի, որովհետև որ գալիս էր ձեռով արեց այնտեղ էլ։ Երևի չկար։ Լավ ա, չիջա։ Ես արդեն տանն եմ, հասա թե չէ, երկու հատ երևի թե գիրք ա Amazon-ից պատվեր ա եկել։ Դնեմ այստեղ կբացենք, այստեղ Ալեքսի համար դոնատ վերցրի մի հատ։ Չարություն եմ արել, չիպսեր եմ վերցրել։ Սրանց նոր ա, այս կորեական համով, վայ, կորեական այն կոնֆետներից մոռացա վերցնեմ։ Ափսոս, լավ, մյուս անգամ։ Չիպսերը մի քիչ, աս։ Շատ եմ վերցրել։ Այս ինչ որ էլի կորեական, honey chili potato, Սրանց էլ պատ եմ վերցրել, այս կծուներից։ Այստեղ էս իմ ամենասիրելի չիպսերն են, շատ լավն է այս պատանից։ Այս մեկը հալապենյոն եմ վերցրել, կծու, տեսնենք ոնց կլինի։ Ոչ մի անգամ կծուն չեմ վերցրել։ Այս նույնի, այս մեր պանժովը, մեկ էլ կապուտը, աղի, ծովի աղովը, այդ երկուսն եմ հիմնականում վերցնում։ Առաջինը ծովի աղով չունեին, պանժովն եմ վերցրել դրա համար, երկու հատ մեծ, զեղչեր, ընկերներ, որպեսզի հետո տենց բան չանեմ, 60 ռուպի էր դառել, 90-ով եմ միշտ գնում։ Ինչևէ, այստեղ թաց անձեռոցիկ, այս մեկը կարևոր չի, այստեղ Oreo եմ վերցրել մի հատ, զեղչեր, 85 ռուպի էր սա դառել, 100 քանիսից, 163-ից 85 էր իջել։ Լավ ելակ եմ գտել, լավ ուշադիր նայեցի, լավ վիճակում էր, այս մի տուփ է։ Ինչքան էր, գինը չեմ հիշում, 200 քանիս էր։ Օ, սա ուրեմն բնական միջոց է, ընդհանուր ոնց որ մաքրելու, դետոքսին լինելու համար, Սաֆիա կոչվում, նաև արյունն է մաքրում, չգիտեմ։ Մի խոսքով տուլսիա բաներ են էլի, բույսեր են սենց։ Կփորձեմ։ Գրված էր նաև, որ մաշկն է լավացնում, մի խոսքով լիքը լավ բաներ էր գրված։ Այստեղ այսօրվա ընթրիքի համար հավի կրծքամիսն եմ վերցրել, կիտրոնով և սխտորով։ Տեսնեմ ոնց է, հետո իմ խոհանոցում էլ կներառեմ հետագայում, եթե լավ ստացվի։ Հնդկական ընկույզ մեր տանը շատ արագ վերջանում է, բովում է, սենց լավ չեն ուտում իհարկե, սենց դե լավ էլ չի, չի էլ կարելի ուտել, բոված, բովում եմ և մեկ օրում ավարտվում է, մեկ-երկու օրում, չեմ դժգոհում։ Սա էլ այնտեղ ասեցի, չէ, էլի բնական միջոցներով, մեղր ու մնացած այս ամբողջ խոտաբույսերով, լրիվ բնական այուրվեդիկ, հազի համար, Ալեքսին էլ ա լավ, համ մեծահասակներին, համ փոքրերին կարելի է, ուղղակի չափաբաժինն ա տարբեր լինում, շատ գոհ եմ։ Մի անգամ հենց տեսնում եմ, սկսում է հազալ, երևի մեկ կամ երկու օր մաքսիմում խմում է ու անմիջապես անցնում է, եթե կարիք ա լինում, էլի։ Այստեղ ատամի մածուկ վերցրի, ասեցի այնտեղ երկու հատ, երեք հատ գազար եմ ընտրել։ Այստեղ ի՞նչն է, լոլիկ երևի թե, իրանց լոլիկը լավն է, դրա համար էի գնացել հիմնականում, լոլիկ կարելի է ասել, վարունգը լավը չէր իրանց մոտ էլ, հուսամ, սենց, էս լավ լոլիկ է այստեղ համարվում, չեմ դժգոհում, տեսեք, իդեալական չի, բայց տեղի համար լավ լոլիկներ են, ժողովուրդ։ Մանդարին, մի քանի հատ։ Խնձոր, տեսնենք ինչպիսին է խնձորը։ Կարոտել եմ շատ Բելգիայի խնձորներին։ Կտեսնեմ էլի ոնցն է։ Մի խոսքով, ստեղ խնձոր ա մի քանի հատ էլի և մի հատ դդմիկ։ Մի ուտելիք կսարքեմ այսօր դդմիկով, կտեսնենք։ Այսօր կամ վաղը, այսօր չէ, այսօրվա համար ունեմ, երեկվանից մնացել ա, հավը կտաքացնեմ։ Սենց բաները դրսից են բերում, ինչ են անում, ստեղ են աճեցնում, ինչ են անում, կարող է շատ չեն օգտագործում, բայց մեր մոտի մոլում միշտ չի, որ լավն ա լինում։ Էլ չի, էլի, էն թարմը չկա, որ օրինակ գնում ես Բելգիան լիքը լցրած թարմ, տենց չի։ Ինչև ընկերներ, այսքանն էր իմ գնումները, ելակ արժեր, բայց չէ, լավը չեմ ընտրել։ Այդքան ընտրեցի, ընտրեցի, բայց միևնույն ա, էս սրա վրա էլ տեսեք, հին է։ Լավը չկա ստեղ, լավ ելակ։ Էն Ալեքսն էլ ելակ ա ուզում ամբողջ օրը։ Ելա կասելով ման ա գալիս խեղճ երեխեն։ Ուր ա պետք անել։ Ընդհանուր 2345 ռուպի 90, 2346, պետք է ասենք, այնտեղ կոպեկներ կային։ Ելակը արժեր 291, այսինքն, Խնձորը արժեր 216 ռուպի, կիլոն 249 էր։ Համարյա թե մի կիլո եմ վերցրել ես, համարյա։ Ելակ արժեր 229 ռուպի այսքանը, ընկերներ, այսքանը չի գրում քաշով ինչքան ա, մի 200 գրամ, որ լվանամ երևի կես փչացած կլինի, չէ, կեսը չէ, մեկ երկուսն է փչացած կլինի, ինչևէ, սա ա։ Շատ արագ ես սրանք տեղավորում եմ, տունը մաքրեմ, լվացք ունեմ անելու, լվացքը անեմ։ Կդնեմ, թող մի հատ լավ բան անի, մինչև կակխի, ոնց են ասում, կթրջեմ, թող մնա այդպես, ու Ալեքսին բերելու ժամը կլինի, ընկերներ ջան, կհանդիպենք ընթացքում։ Ալեքս, էս սպիտակ մայքին չի հագար եկար։ 3 րոպեից սաղ կկեղտոտես, այ բանը, ուրիշ բան չունեիր ընտրելու։ No։ Տանը պոլո մայկա են հագնում, նստում։ Can I try one of the strawberries? Դեռ են ամենափոքրուց հաց սովորություն ուտներ, որ ուտում ա ու համեղ ուտելիք ա լինում, ուտելուց նենց ձայն ա հանում, սենց։ Կամաց, կամաց, Ալեքս, այդքան կարոտել ես դու ելակը, շատ ես կարոտել, այ բալա։ Yes։ Գնամ տեսնեմ որտեղ են աճացնում։ Դու ասես տարածքում կարող ա լինի, գիտես, տեղ, որտեղ որ աճացնում են։ Գնանք մի անգամից ընդեղից առնեմ, ընդեղ լավ կլինի մինչև խանութ տանելը։ Բայց ինչքան գիտեմ, Կալկաթայում են, այդ տարածքում են աճեցնում, ընդեղից են բերում։ Այդ ամեն դեպքում տենց եմ լսել, որ Կոլկաթան ա հայտնի ելակի, ոնց որ պառնիկները այնտեղ են։ Բայց կարող ա ստեղ էլ լինի, էլի։ Ալեքս, հետաքրքրվենք, հա՞, որ շուտ-շուտ առնենք։ Չգիտեմ ով ինչ ոնց։ Ես էս կծու կորեական ռամենի համով չիպսն եմ ուզում բացեմ, փորձեմ։ Ինձ թվում ա շատ կծու ա լինելու։ Խորովածի համ ա գալիս։ Բայց խորովածի ինչ։ Ոնց ածուխի, էլի, ածուխի հոտն ա գալիս, ինչ որ։ Ու շատ կծու, արա։ Լավն ա։ Էս վերջերս կծուն սկսել ա դուրս գալ։ Ինձ թողեն անդադ կծու կուտեմ։ Սա այսպես։ Այստեղ ինչ ունենք։ Unrestricted warfare. Մյուսն էլ Մեկը լավ փաթեթավորել են։ Այս ձեները երեկվանից սենց գործ են անում, դրա համար չեմ նկարում, գիտեք, ժողովուրդ, որպեսզի ձայները ձեզ չխանգարեն։ Ինչ թեթև ա, ոնց որ 20 գրամանոց գիրք լինի։ A Linguistic Civilization կոչվում ա։ հնդկական լեզուների մասին է։ Շատ հետաքրքիր է։ Հնդկական լեզուների մասին է այս։ Շատ հետաքրքիր է, այս ես էլ կկարդամ, ճիշտն ասած։ Բացեմ, ժողովուրդ։ Լավ փակել են մարդիկ, որ չվնասվի հանկարծ։ Ինձ թվում է, ես էլ չի նեղանա, որ ես բացեմ այսպես։ Շատ փխրուն գիրք է։ Ու շատ թեթև, ասում եմ, երևի 20 գրամ ա սա։ Հետաքրքիր գիրք է։ Լավ ընկերներ, այս նույն ձև փաթեթավորեմ, դնեմ տեղը, չեսն էլ թող գա, տեսնի ինչքան սիրուն էին փաթեթավորել։ Գնահատենք էլի մարդկանց աշխատանքը։ Amazon-ում անպայման իրանց լավ review կդնենք այս փաթեթավորման հետ կապված։ Ապես։ Վերցնեմ։ Նույն ձև փաթեթավորեցին։ Այսքան ընկերներ։ Որ կծությունից աչքերիցդ արցունք ա գնում, բայց մեկ էլ ուզում ես ուտես։ Հետը լայմի համ էլ կա։ Հաճելի է։ Սոդա։ Լավ, դա չեմ կարա։ How are you? Yes, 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 You see what? We see I would have had a like this. Oh my God, I forgot I didn't hide it well enough. Where's my hug? My kiss. Oh, my baby. I'm so happy to see you. The hall. Դե լավ, See դադի։ you later. Կտաս որ ես ուտեմ կոնֆետները, I'll see you դադի։ later. It is very delicious candy, daddy. You can give it to me. Okay, here. You can have it. You can have the candy. Here, you take it. Այս ինչքան ժամանակ էր պահած էր, այսօր նոր տվել եմ հեռախոսը։ You know, Դրա համար անհանգստանում what եմ, happens when we get some որ հեռախոս մի րոպեով բաց թողնի։ That one was about languages, Indian Yeah, languages. I know a little bit But about they really very nicely packaged it. Yeah. Unrestricted Warfare, which is supposed to be for my chapter, but I don't need it now. But I think now I'm going to write a book. I'm going to write a book about the same topic, but more in depth. This one is, I think Indian languages. Yeah, it's about language in India. How do you know? Oh, It's about language in India. I open and I look at. You're sneaky. You're sneaky. Yeah.